2022 թվականի կեսից Հյուսիսային Կորեան Ռուսաստանին է ուղարկել 13,000 ծովային բեռնարկղ, որոնցում կարող էր սպառազինություն լինել։ Այս մասին տեղեկացրել են Newsweek-ը հղում կատարելով Հարավային Կորեայի ռազմական հետախուզության գործակալության զեկույցին։ Հյուսիսային Կորեան Նաջին արևելյան նավահանգստով կարող էր ՌԴ ուղարկել ավելի քան 6 միլիոն հրետանային արկ, ինչպես նաև շարժական զենիթային հրթիռային համալիրներ, հակատանկային հրթիռներ և այլ սպառազինություն։ Բեռնարկղերի մոտ կեսը ուղարկվել է ընթացիկ տարվա փետրվարից հետո։ Հարավային Կորեայի ՊՆ տվյալներով մինչ այդ Փենյանը Մոսկվային է ուղարկել 6-7 հազար բեռնարկղ զենք։